իմ այս աշխատության մեջ, որը կոչվում է անտիտիպաբանություն եւ ներդաշնակության մանկավարժություն, հոգու ինժեներիա։ Եմ ես գովազդում, կարելի ասել, այս հարթակում գիրքը, որովհետև հիմնական մեր զրույցը վարելու եմ այն հայեցակարգերի տեսանկյունից, որոնք որպես գիտական նորույթ արտացոլված են այս մենագրության մեջ, որոնք հիմնավորված են գիտականորեն եւ շատ ավելի այսպես սոցիալ, հոգեբանական, արժեբանական, նեյրոհոգեբանական, սիներգետիկ մոտեցում են ներկայացնում անձի ժամանակակից հիմնախնդիրներին, ներկայացնում եմ գրքում նոր տիպաբանություն, որը իր տեսակով նորույթ է գիտության մեջ, եթե գիտեք, տիպաբանությունները հոգեբանության մեջ մի քանիսն են, դա խառնվածքի, բնավորության, ակցենտուացիաների տիպաբանություններն են, կամ Գառների բազմաբնույթ մտածողության տեսությունն է եւ մի շարք այդպես հետաքրքիր տիպաբանություններ կան, այդ թվում Էրիկ Ֆրոմի եւ եսերի, հա, տեսությունների համատեքստում, անձի տարբեր Ռոզենբերգի եւ այլնի։